1957 թվականից մինչև այսօր Արմավիր համայնքում գործող երաժշտական դպրոցը փոխել է անվանումը։ Այժմ կոչվում է Արվեստի դպրոց, բայց չի փոխել առաքելությունը։ Արմավիր գյուղի եւ հարակից 11 համայնքների երեխաների համար շարունակում է մնալ դեպի Արվեստի զարմանահրաշ աշխարհ տանող ամենավստահելի ուղին։ 93 աշակերտ է, ունենք շվի դասարան, ունենք դուդուկի, քանոն, դաշնամուր, նկարչություն, վոկալ եւ նաեւ դե անցնում են սոլֆեջո ընդհանուր դաշնամուր, ունենք նաեւ պետպատվերի երեխաներ։ Պետպատվերում ընդգրկված ազգային նվագարաններից Արմավիրի արվեստի դպրոցում դուդուկի, շվիի եւ քանոնի դասարաններում 17 երեխաներ անվճար են սովորում։ Պարոն Սիրեկանյանը պետական ծրագիրն իրոք օգտակար է համարում։ Մասնագետների պակասի պատճառով մոտ ապագայում կկորցնենք ազգային նվագարաններից շատերը։ Մասնագետները քիչ են, երեխաները շատ քիչ են հաջող նվագ գործիքներ, սազ պետք է լինի, թառ պետք է լինի, մեկ նայեք, ոչ մասնագետ ունենք ներկապային սազի եւ թառի։ Ոչ էլ աշակերտ ունենք, այսինքն եթե դասատուն էլ հիմա գա, մենք այդ դասատուին գա ստեղ որ պարապի, հաստատ աշակերտ չի լինելու, դիմող չկա։ Նախկինում երաժշտական դպրոցը բացառապես երաժշտական կրթություն էր տալիս։ Արվեստի դպրոց դառնալուց հետո հատկապես նկարչական խմբակի հանդեպ հետաքրքրությունը մեծ է։ Իմ առաջի տարին է, նոր եմ սկսել նկարել։ Եվ ինչպես եղավ, որ որոշեցիր անպայման արվեստի դպրոցում պիտի սովորես։ Չգիտեմ, շատ էի սիրում նկարել, փորձեցի, ուզեցա կամ փորձեմ, ոնց ստացվում է, իմ կարծիքով մոտը ստացվում է։ Փոքր ժամանակից արդեն սիրել եմ նկարել, հենց ուզեցա կամ նկարչության ավելի զարգացնեմ։ Պատկերացնում եմ, որ Հայաստանի մասին ինչ-որ վերաբերվող բան եմ ուզում պատկերել, երկինք, հենց դրոշը եւ թրեր։ Մինչ զրուցում էինք նկարիչների հետ, հարևան դասարանից քանոնի անզուգական հնչյուններն էին մեզ կանչում։ Հասմիկը այս դպրոցում մեզ հանդիպած ամենավիրտուոզ կատարողն է։ Արդեն 5-րդ դասարանում է սովորում, բայց քանոնի հետ վաղ է մի բարեկամներ են։ Շատ է հետաքրքրված այս գործիքով, որոշեցինք, որ այս գործիքը պետք է ընտրեմ ու սովորեմ։ Ես շատ եմ սիրում պարապել, օրվա մեջ 2-3 ժամ պարապում եմ։ Ինչ ես դառնալու որոշել ես։ Քանոնի գծով եմ շարունակելու, պետքա գնամ երաժշտական քոլեջ։ Մելինե Մանուկյանը արդեն 14 տարի այս դպրոցում է դասավանդում, վստահեցնում է, բոլոր ժամանակներում էլ հետաքրքրությունը քանոնի հանդեպ մեծ է եղել։ Սաներ ունեցել եմ եւ շարունակող սաներ եմ ունեցել, փառատոներին մասնակցում եմ նաեւ, երեխեքը շատ հետաքրքրվում են եւ շատ սիրով գալիս են։ Շվի դասարանում դաշնամուրի ուղեկցությամբ եւ իհարկե ուսուցչուհու հսկողությամբ երեխաներն անթերի են նվագում։ Կարինե Հայրապետյանը շվիի ուսուցչուհին է, գալիս է հարևան համայնքից։ Տեսակետը, թե իր դասավանդած գործիքի նկատմամբ պակաս հետաքրքրություն կա, սխալ է համարում։ Միայն թե հետաքրքրվողները պետպատվերի շրջանակներում են ցանկանում սովորել։ Այս պահին ունենք 5 սան անվճար ուսուցմամբ, հետաքրքրվածությունը շատ մեծ է կոնկրետ գործիքի համար, եթե լինի անվճար տեղերն ավելի շատ կհետաքրքրեն։ Արմավիրի արվեստի դպրոց ՀՈԱԿ-ը համայնքապատկան է եւ գոյատևում է բացառապես Արմավիրի համայնքապետարանի միջոցներով։ Հարկ է նշել, որ մեր օրերում մեծ քաջություն է համայնքային բյուջեով գոնե 1 մանկապարտեզ պահելը, իսկ Արմավիրում նաեւ արվեստի դպրոց են պահում։ Արևիկ Սարդարյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։